Ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը։ Սիրելի թիմակիցներ, եկեք ողջունենք պատուհաններից և պատշգամբներից մեզ հետևող էջմիածինցիներին։ Ողջունում ենք ձեզ։ Կամքով լինի Լավ և ամեն բան էլ կլինի Նպատակ դրել ես ու Աստված կատարի։ Ապրեք, շնորհակալություն, ձեզ էլ առողջություն։ Լավ տեսնենք։ Շնորհակալ եմ։ Ձեր գործին էլ հաջողություն։ Աստված ձեր հետ, գնացեք։ Համար 4 Մայր Հայաստան։ Մայր Հայաստան։ Համար 4 Համար 4 Մայր Հայաստան։ Ժողովուրդ ջան, ողջունում ենք։ Երեխուն ուշադիր չմրսացնեք։ Նա ողջունում ենք նախարարություններով։ Ուրախ եմ։ Շատ շնորհակալ, անպայման կմասնակցեք։ Կոչ ենք անում բոլորին անպայման մասնակցել Ոչ, դուք լավ եք, շնորհակալություն։ Էջմիածնի և Վաղարշապատ։ Որ հանգստացնում ենք։ Ոնց եք, լավ եք։ Դե ես թողնեմ ձեր մոտ կծանոթանաք ու անպայման մասնակցեք ընտրություններին։ Անպայման մասնակցելու ենք։ Ծանոթացեք բոլորի ծրագրերին, կշռեք, կշռադատեք, հետո գնացեք, բայց անպայման մասնակցեք։ Ներկա իշխանությունների քաղաքացիական պայմանագիրը պահպանվել է թե համայնքային մակարդակով, թե համապետական մակարդակով։ Չկա մի համայնք, որտեղ նրանք տեղական կառավարումը ստանձնեն և այդ համայնքը